Հանկարծամահ եղավ Հարություն Միխայելի Շամիլյանը, ծնված 1972 թվականին Նինոց Մինդայի շրջանի Մեծ Գոնդուրա գյուղում։ Երկար տարիներ ապրել է Ռուսաստանի Դաշնության Ուֆա քաղաքում։ Հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքում։ Հուղարկավորությունը տեղի կունենա հունիսի 18-ին Երևան քաղաքում։ Հարազատները, բարեկամները խորը վշտով սկում են իրենց սիրելի Հարություն Շամիլյանի անժամանակ մահը և ցավակցում նրա ընտանիքին։ Մեծ է կորուստը և դժվար է գտնել սփոփանքի այն խոսքերը, որ այս ծանր պահին կթեթևացնեին խորվիշտը ու կմեղմեին Հարությունի անդառնալի կորստյան ցավը։